Ինչքան էլ կոնկրետ իրավիճակում է, ես սա համարում եմ շրջադարձային պահ։ Ինչով եմ համարում շրջադարձային պահ։ Շրջադարձային պահ եմ համարում, որովհետև մենք ցեղասպանություն տեսած եւ ապրած ժողովուրդ ենք։ Եվ ցեղասպանությունը իրականում տեղի է ունեցել այն պայմաններում եւ այն պատճառով, որ եղել է մի այդպիսի տրամադրություն, որ ինչ որտեղ կան ինչ որ մարդիկ, ովքեր կկանգնեն մեր ժողովրդի իրավունքների եւ անվտանգության պաշտպանության դիրքերում, բայց այդ մարդը երևի ես չեմ, երևի ինչ որտեղ կան ինչ որ մարդիկ, ազատամարտիկներ, ֆիդայիներ եւ այլն, որոնք պետքա կանգնեն եւ այդ իրավունքը պաշտպանեն։ Այսօր կան արդյոք այդպիսի մարդիկ։ Այո, կան այդպիսի մարդիկ։ Այսօր նույնիսկ արդեն համացանցում, արդեն կերպարներ են ձևավորվել, սկսած շարքային, պայմանագրային, կամավորական, սպաներ, գեներալներ, արդեն լեգենդներ ունենք մենք, ռազմիդաշտում, որոնք ի վիճակի են ձևավորել եւ արել են եւ անում են ամեն ինչ հայ ժողովրդի հաղթանակը կերտելու համար, նրանք դնում են եւ անում են ամեն հնարավորը։ Բայց պետք է նրանց կողքը կանգնել, որովհետեւ նրանց կողքին, այո, ցավոք, իրենց նման հերոսական եւ այդ հերոսական մեր շարքայիններից, սպաներից, կամավորներից շատերը զոհվել են հանուն հայրենիքի եւ պետք է նրանց տեղը կանգնել եւ այսօր կռվող, հերոսաբար կռվող զինվորների, գեներալների կողքը պետք է կանգնել։ Ով պետք է կանգնի։ Մենք բոլորս պետք է կանգնենք, դու ես հենց այն մարդը, որ այսօր պետք է վեր կենա, գնա զենք վերցնի, գնա այդ մեր հերոս տղերքի կողքը կանգնի եւ կռի այն հաղթանակը, որը մեր նպատակն է։ Մենք այսօր ընդ որում են նրանից չի, որ մենք այդպես ֆանատիկ ենք բարի վատ իմաստով։ Մենք նվիրյան ենք բարի լավ իմաստով, բայց խնդիրը հետեւյալն է, իրավիճակը մեզ այլ ընտրություն, բացի հաղթանակը, չի թողնում։ Չկա միջակյալ տարբերակ, կա հաղթանակ եւ կա պարտություն։ Եվ հաղթանակը պահանջում է մեզնի յուրաքանչյուրի ջանքը։ Ընդ որում ես հիմա ասցի, տեղական ինքնակառավարման մարմիններ, պետական կառավարման մարմիններ, հիմա ավելի ընդլայն են, կուսակցություններ, հասարակական կազմակերպություններ, քաղաքացիական նախաձեռնություններ, բոլորը պետքա ձևավորվեն, ջոկատներ, ինքնապաշտպանական ջոկատներ, եւ բոլոր այդ ջոկատները պետք է գործեն գլխավոր շտաբի պետի ենթակայության ներքո։